Bunları tam çok daha iyi olsun. Եվ ընդհանրապես բոլոր ընտանիքները Լևոնյան, դու ինչ կուզես? Ես կուզեմ, որ մեր ընտանիքի մեջ էլ էլի կարողանա Աստծո հոգին ունես թևածի, որ մենք իր կամքը ավելի հստակ հասկանանք, թե մեր, թե ընդհանուր ընտանիքների մեջ, այսօր առաջնորդության էլի։ Ես ճիշտ ասած, ես վերջից մի շաբաթ միշտ ամուսնացել եմ, որ իմ տղերքս ընդհանրապես Աստծո մոտ չեն էլի, ուղղակի որպես իրանք մեր ընտանիքի կամ իրանց ընտանիքի Եվ ընդհանրապես բոլոր ընտանիքները Լևոնյան, դու ինչ կուզես? Ես կուզեմ, որ մեր ընտանիքի մեջ էլ էլի կարողանա Աստծո հոգին ունես թևածի, որ մենք իր կամքը ավելի հստակ հասկանանք, թե մեր, թե ընդհանուր ընտանիքների մեջ, այսօր առաջնորդության էլի։ Ես ճիշտ ասած, ես վերջից մի շաբաթ միշտ ամուսնացել եմ, որ իմ տղերքս ընդհանրապես Աստծո մոտ չեն էլի, ուղղակի որպես իրանք մեր ընտանիքի կամ իրանց ընտանիքի որպես տղամարդ հայր, որպես դասերը որացան, լինեն որպես քահանա, մարգարե, թագավոր լինեն էլի իր ընտանիքի հետ, ես վերջից արդեն այդ ապոկրիմանը ու սրտանց հավատում եմ, որ Աստված հովանություն ալու, որտեղ իրանց այդ ապրած կյանքը տեսնում են ու զարմանում են, թե Աստված ոնց հապաղում իրանց է, որ մածա, որ մի անգամ չի հարվածում կործում իրանց։ Ես հույսը ունեմ, որ իրանց… Այո, հարգ է թույսի դիրաջ։ Ես դու հավատքը ուզեմ եմ, որ կարոնիք հավատքը բատանք է, ես երեմ Ինքան շատ բան իր կաչի մոտիան։ Մի կազը աստծո բախով ապրենք։ Իր կամքի համեմաբանին բանկանչ, իր համեմաբանին բանկանչ։ Կս կսել, որ մեր ընտանիքը բժշկվի։ Ամեն ընտանիքը բժշկվեցինք։ Չի բանդեք է, Դե սկսենք ավարտել, քեզնից սկսենք։ Հիսուս Քրիստոս, դու մեծ Աստված ես, հավիտեմականության հայր և խաղաղության իշխան։ Մենք այսօր տեսնում ենք, որ մեր ընտանիքները հիվանդ են, մարմնով հիվանդ են, հոգևոր հիվանդ, մտքով հիվանդ։ Դու բժշկես Ձեր Աստված, որտեղ դու բժիշկների պետն ես, օգնես ու ողորմես, կրճաս ու գտաս հավիտենական ուղտի արյունով դու մեր հովիվն ես Ձեր Աստված, դու ուղտի արյունով մեզ սրբես, մաքրես, քո փառապան ծավալները դարձնես, որպես իմ մեզ օգտագործես ես կյանքի մեջ, բարքես, ամենես։ Սիրիմ Եսուս, որ ունեց դու հարայուս կանչել ես դեր, դեղ մենք հիմա կո ձերքերի մեջ ենք հասնում մեր բոլոր գործերը, մեր մտքերը, մեր բոլոր Ալեքսանդրի խորհրդի դեմ, ընտրում ենք մեր ընտանիքի համը պարես դեր, մենք բոլորս փոքրից մեծ կո բարեկամ ենք, քեզ վստահելու քո առջև, միշտ կանգնելու քո ձեռքի համը բարելու դեր, քեզ այն չկան հեռանալ, անգամ չխարի ձմից կպատի։ Այդ չխարի ապկանքը շատ ես աշխարհում էր, ամեն ինչով կարող ենք ես խաղալ։ Խնդրում եմ Տեր Հիսուս, որպեսզի կարողանաս մեզ հասկացնել չխարի բռնած գործերը և մեզ հեռացնես, քո ձեռքից ամոր բռնենք և երբեք չի հեռանում Տեր Հիսուս։ Ես իմ ասկություն տասես քան մեջ, որպեսզի կարողանաս
իմաստաբար մի քանի դեպքում պետքում իմաստությունը որոշվեցինք դուրս գնալիս պարտքից բանը պարտքից կանչել ուշտել աստված հիմա հավաքվել ենք մեկ տեղ հավատում եմ տեր որ դու կաս ես տեղ դու ես ասել որտեղ երեք հոգի ես ասել եմ հիմա սրտանց խնդրում ենք ես տեղ մեր սրտերը բանալով քո առջև ուզում ենք քեզանից բողորմություն սիրելի հայր մեր սխալ գնացած ճանապարհները տեր դու ճիշտ ուղղությամբ իրականացնես թե մեզ թե մեր ընտանիքի բոլոր անդամները սիրելի Հիսուս խնդրում եմ հիշեցնել ուրիշ ընտանիքներին տեր դու նրանց էլ այցելես դու նրանց էլ ողորմես դու նրանց երեխաներին էլ ծունկի բերես քո առջև սիրելի Հիսուս որովհետև քո կարուստը մոտ է տեր դիտեք այդ դժոխքի դժվար դաժան վիճակը չէ ուզում սիրելի Հիսուս որ ինչ որ մեկը փորձանի այլ ուզում եմ հավատքով տեր երկինք նայելով փրկության դուռը տեսնելով տեր մեր քայլերը դեպի քեզ ուղղենք սիրելի Հիսուս ինչ որ խնդրում եմ տեր սրտանց եմ սիրելի Հիսուս ինձ լսես մեր անաշխարհային աղոթքը եւ պատասխանս հարցես հավիտյանս հավիտենից օրհնյալ լինես տեր աստված ես էլ եմ միաբանվելով հիմա խնդրում տեր Հիսուս քո սուրբ ոգին որ մեր ընտանիքների մեջ թևածի Տեր Աստված մեզ խրատի, շտկի, հանդիմանի, առաջնորդի, նամանավան Տեր Աստված օգնի, որ կամքը ճանաչենք ու գործադրենք մեր ընտանիքների մեջ, հատկապես Տեր Աստված իմ ընտանիքիս մեջ էր այցելություն արա Տեր, օգնի, որ ամեն բանից առավել քեզ հանձնվենք ու կամքը պատրենք, նաև իմ հավատակից քույր և վայրների ընտանիքներն էլ օրհնես, կամքիդ մեջ մնալու, ճանաչելու և կամքումդ ընդանալու շնորհք և ողորմություն անես Հիսուսի անունով եմ խնդրում, ամեն։ Տեր Հիսուս Քրիստոս, հիմա որ մենք այստեղ հավաքված ենք, ունենք դու ես որդի գրել ես քո որդի մենք, այդ որդիական իրավունքով ես է գալիս եմ դեպի քեզ, ես էլ եմ խնդրում Տեր, բոլորիս ընտանիքների համար, ընտանիքներում մեր զավակների դու ողորմություն անես, դու գիտես ամենքի միտքը սիրտը, քեզ դառնալու, միայն քեզ համար ապրելու, քո ժամերով քայլելու ողորմություն անես մեր զավակների, ես էլ իմ ընտանիքիս համար ապաճում եմ, այդ երկու տղեն ունեմ, երկուսն էլ ընտանիք ունեմ, այդ երկուսն էլ Տեր Աստված քեզնից շատ հեռու ու առաջում եմ քեզ Քրիստոս, Աստծո միածին որդի, Աստծո քարը, այդ արյանը արժանիքով գալիս եմ դեպի քեզ, ու խնդրում եմ այդ տղաներին դու փոխես իրենց կյանքերը, քեզ դառնալու, քեզ համար ապրելու, այդ շնորհն ես տեր իրենց մեղքերը ներես տեր, և իրենք որպես ընտանիքի տղամարդ, հայր, իրենք իրենց դերի մեջ չեն տեր, ես աղաչում եմ քեզ, որ դու ամենակարող տերն ես, դու իրենց, որ պիտի լինեն ընտանիքի մեջ, հայրը պիտի լինի քահանա, մարգարե, թագավոր, ես ուզում եմ, որ այդ շնորները իրենց վրա իջեցնես տեր, որ իրենք կարողանան Տեր Աստված քեզ ապավինեն, դեպի քեզ կամ քեզ ճանաչեն, իրենք էլ իրենց ընտանիքներով հավիտենական կյանքին արժանանան։ Այդ բոլորի զավակների համար եմ խնդրում ես տեր, ողորմությունը երկարացրու։ Տեր Աստված, Հիսուս Քրիստոսի որդու անունից եմ խնդրում, ու արյան արժանիքով դեպի քեզ գալիս, հարկ քեզ ամեն։ Օրհնել ես ես պատկասով ամեն Տեր Աստված, որ ողորմությունը ես պահաս Տեր Աստված քեզ անես խնդրողների ու քեզ վերահաղորդում ես ամեն ամեն Տեր Աստված, ես ես չէ ես էլ եմ ընտանիք ես կարող չէք ու բերիք էր, ես հավաքի խնդրին ու Տեր Աստված մենք ու շատ ժամանակ երևիտով ենք համակարգի Տեր Աստված ես աշխարհի կրակի մեջ Տեր Աստված ցանկություններին ու ամեն մեկը իր անձը հաճեստելու, իր միտքը հաճեստելու Տեր Աստված ես, կրակի շատ ժամանակ մեզ զգավառում, Տեր Աստված, Տեր Աստված, ամեն։
հավիտ էր աստված, դու մեզ ասկորացիան հավատքով ախվել էր աստված, հերութով ես կենդել էր աստված, մեր մտքին վերա ինդել էր աստված, շատ վնասատակը ես տեր խանդրինով էր Kur'an'ın canını verdik, kalıtını aldık, eylesin istiyor Aslı'yız. Biz Allah'ın her bir kez alıp zahmet edip, Jesus, Arka, Sultan'ın okuyun. Okuyun, Kur'an'ın Aslı'yız. Kendin için Aslı'yız. Ve benim canım bir kaç gibi bakacağım, nasıl bakmıyor, ama çok kıyafetim, nasıl bir bakı bakar. Bakar yeni kadar bir kez alıp, adını söyleyeceğim Aslı. Ամեն մեկս մեր թեման մենք ենք ընտրել, ինչ որ ուզում ենք, այդ էլ խնդրում ենք։ Ուրբանգիստ Հիսուս Քրիստոս ամեն պարգև սիրել է այս նախշնորհակալություն քեզանից, որ դու մեզ սովորես մեզ ոչ մարդությունները բացառություն ստանալ, օգնի որ կարողանանք ուսուտ ոսկերը մեր սրտերի մեջ ընդունելով հաստատել տված Աստծո շարունակությունը մեջ։ Սիրել Տեր խնդրում ենք, որ մեր ընտանիքը հիշես, Երկնավոր Հայր, հավիտենական Պարքի Թագավոր, դու գիտես, որ մենք այս սրտողությանը հավաքվում ենք, որ քո Սուրբ Գրային ճշմարտության իմանանք, տղամարդու, ամուսնու, հոր դերը, և ամեն մեկս էլ ըստ դրա արդեն մեր դևերը գտնենք, և կարողանանք
ապվիրանի ու օրենքի համաձայն այնպես ապրենք, որ թե մեր կյանքը օրհնվի և թե մեր սերունդների հաղթություն լինենք, բայց անկեղծ խոստովանում ենք, որ մենք անցած տարիներ ունենք, որոնց մեջ երբեմն գիտակցելով, երբեմն իսպար չհասկանալով, չընկալելով, թե դու ինչ ես ուզում մեզանից, փոխանակ բարիքը անենք, չարիքն են կարելի, փոխանակ քո առջև խոնարհվենք, մեր եսը առաջ գցած ավերածություններով առաջ են գնացել, բայց փառք քեզ, որ շնորհիդ դուրը մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը բացը, այսօր աղաչում եմ մեզ մեր սերունդներով, լվանաս, մաքրես բոլոր այն մեղքերից, որոնք մեր հավիտենական թշնամու առաջ դուր են բացել, որ գրել մեր կյանքը, մեր ընտանիքը, մեր ամեն ինչը ավերի և ինքը իր թելադրանքներով մեզ առաջ տանի։ Հազար մեղակ ես բոլոր այն սատանայի թելադրանքները կատարելու համար, որոնք քո սուրբ սրտին միայն վիշտ տարականք են պատճառում։ Դու մեզ երևելիս, դու մեզ օրհնում, հավիտենական ողորմություններով ես ողորմում, հարուկներին, պատահիններին, երիտասարդներին, բերում եմ սուրբ ծաղիկ առաջ ու ասում եմ, բոլոր նախնիների մեղքերի պատճառով կրած հիվանդությունների, անօրենությունների, անիրավությունների, փորձանքների համար հիշես, ներես, ջնջես, վերցնես այդ պատիժները, ու քո Աստվածային Պատքի կնտեսությունը թող տիրի։ Նաև աղաչում եմ Տեր, այսօր Թևինենա իր ընտանիքի համար աղոթ խնդրել, նրա տան երկու անդամները, որ հիմա օտարության մեջ են արդեն, իր խնդրածով դու նրանց հետ էլեղի իրենց հետ է, մի բանի մեջ իրենց լավ հասկանալու և քո առաջ խոնարհվելու շնորհնալով, որ առանց քեզ օրհնություն չկա, առանց քեզ կյանքի ողորմությանը, կյանքի սիրոն, շնորին արժանանալ չկա։ Դու մեզ հետ էլի, ու միշտ թող փառավորվի անունդ, ամեն։ Ուրեմն բոլորս աղոթք ենք անում, ամենքս մեր ընտրած թեմայով, ինչը որ կուզենայինք, այսօր ոնց որ հրամայական լինի մեզ համար, խնդրենք, դուք էլ ստեղ մնացել, որ չեք աղոթել։ Հանը բոլորս դուք, դե ծաղոթ կա, կա։ Չէ, բարձր, որ մենք էլ ամեն ասենք։ Սիրելի Հիսուս, սիրելի Փրկիչ, աղրսելով աղրսում եմ, առաջ երդիմ աշխարհի խաղաղություն դուք Տեր Աստված ճանաչում, ողորմում մեր երիտասարդներին, մեր ջահերներին, մեր նորածիններին, մեր մանուկներին, նաև մեր մեծերին, ողորմում բոլորիս Տեր Աստված ճանաչում։ Աշխարհ հիմա շատ խառն է, չգիտենք թե ուր են գնում, չգիտենք թե ինչ ենք անում, արժեքները միանգամայն փոխվել են, վատին լավ են ասում, լավին վատ են ասում, չոգիր Տեր Աստված ջան, բոլորը մեկ-մեկ չոգիր և ցույց տու մեր ժողովրդին, թե որն է բարին, որն է քո դուրը բերող ճանապարհը և որն է քեզանից անջատող ու կործանող տանող ճանապարհը Տեր Աստված ջան։ Տեր իմ Հիսուս Քրիստոս, ողորմում բոլորին Տեր Աստված ջան, և բաց մեր երիտասարդների սրտերը Տեր Աստված ջան, հեռու պահելնա չար մտածելակերպից, չար սովորություններից, չար գայթակղություններից, տար դեպի քո ճանապարհով Տեր Աստված ջան, քո խոսքը տիր նրանց սրտերում Տեր Աստված ջան, ողորմում բոլորին, փառք քեզ այժմ մի շարության ասած։ Thank you.
հանգը կարվում ես։ Ես որ խնդրելու բան չունեմ ես, միայն հարկ պետա աստում, որ ինչ խնդրելու բվել։ Հարկ ես տեր աստված, ամեն ինչի հանգ։ Համ բավականին ծավալում թեմայա, համ էլ ոնց որ սերունդներով մենք զուրկ ենք մնացել այս ուսուցումից, այսօր մեզ համար դրվարամարս բանը։ Ուրեմն, այստեղ վերնագիրը սա է, երբ հայերը ձախողվում են։ Նախորդ գլուխներում ընդգծեցի Աստծուց տրված այն երեք պատասխանատվությունները, որ ամեն մի հայր ունի իր ընտանիքի հանդեպ, որպես քահանա բարեխոսելու նրանց համար, որպես մարգարե Աստծո ներկայացնելու նրանց, որպես թագավոր նրանց ղեկավարելու Աստծո չափանիշներով ու արդարությամբ։ Շատ կարևոր է այս ղեկավարելու կողքին միշտ հիշենք, ինչպես ղեկավարենք։ Մեր ցանկացած ղեկավարություն մեզ եթե վնասել չտա, ոչինչ չի օգնի, եթե լինի մեր չափանիշներով ու մեր արդարությամբ։ Մենք բոլորս կարիք ունենք Աստծո չափանիշների և Աստծո արդարության։ Այստեղ այս արդարության բարի վրա էլ մի պահ կանգ առնենք։ Այս արդարություն տերմինը իրավաբանության մեջ երբ է օգտագործվում։ Արդարադատություն, դատ, արդարացում, բոլոր երկրներ։ Եվ մենք տեսնում ենք, որ ուրեմն մենք էլ մի բան ունեինք դատապարտող, որ արդարության մասին ենք խոսում, այո։ Սկսած Աթամ Եվայից, եթե մատան պարտեզում, մենք Աստծո օրենքի դեմ հանցավոր գտնվեցինք, մի կեր պիտի ուտեն, մի մոտենա, պիտի մոտենա։ Եվ հազարումի բան էր, եվ անմիջապես տված արդյունքից հետևումա, ինչ եղավ եղբայրաստանության դեպքը հաջորդեց, ահավոր բան, ար այսօր երևի այսօր եղբայրը եղբորը կսպանի, թշնամին կսպանի, այդքան էլ տարբերություն չկան, բայց միշտ գիտակից մարդու մտքում եղել է, որ ամենադաժան բանը, որ եղբայրը եղբոր դեմ, այո, ձեռքը բարձրացնի։ Եվ բոլորս մեղքի պատճառով դատապարտված էինք, ինչին՝ մահվան ու մահվան մեր գործող օրենքի։ Եվ մեղքը աշխարհ բերող Սատանան առաջին իսկ օրվից անիծվեց, ասում է անիծյալ լինես օձին, փորից վրա քայլես, հող ուտես, հա՞, կնոջ սերունդը գլուխը ջախջախի։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստված Սատանային, որ դատապարտել էր և դժողք էր ուղարկել, այլակերպելով, այդ խավարի թագավորության մեջ իրենց հավիտենականությունը պիտի անցկացնեն, մարդուն չանիծեց, քո պատճառով ասում է երկիրը անիծյալ է։ Այս էլ Աստծո ողորմության բաններ, այլապես մենք էլ Սատանայի նման երբեք զղջումի դարձի պիտի չարշանանայք։ Եվ այս մեղքի օրենքը մինչև Հիսուս Քրիստոսի գալը, հիշում եք Եբրայեցիս թղթում ասում է, այդ օրվան շատերը հին ուղտի հավատացյալները սպասում էին, ինչի՞, Մեսիան պիտի գա, որը բոլոր մեղքերից իրենց պիտի ազատի, դժողքի, Սատանայի իշխանությունից։ Եվ եկավ Մեսիան, Հիսուս Քրիստոսը,
խաչը դեռ մենք անկեղծ ասենք, չգիտեմ, ուցե դուք հասկացել եք, խաչի վրա կատարված փաստի իրական օգտակարությունը մենք չենք ըմբռնում ամենայն կողմությամբ, թե Հիսուսը խաչի վրա ինչ արեց մեզ համար։ Եվ մեր նարեկացի հայրապետ ասում է, մեզ համար խաչը ու խաչյալը տարբերություն չկա։ Ինչի համար? Աստված խաչը որպես միջոց օգտագործեց և խաչյալի արյունն էր, որ մեզ արդարություն ապրեն։ Այսինքն ես մեղավոր եմ, անպայման պիտի դառնամ։ Եվ Քրիստոսը իր փոխանորդական մահով խաչի վրա դատապարտվեց, որ ես ինչ լինեմ, արդարանամ։ Եվ մենք Սուրբ Գրքի շատ տեղերում կարդում ենք, որ Սատանայից մեզ փրկագին տվեց, հա՞, իր կյանքով, արյունով մեզ Սատանայի իշխանությունից առավ։ Եվ մեղքը, որ մեզ պիտի քայքայեր ու մատներ դժողքին, ներեց, արդարացրեց Աստված։ Մենք ոչ մեկս մեր արդարությունը մեր ձեռքերով չենք կարող վաստակենք, մեր լավ ու վատ արարքով չենք կարող վաստակել։ Արդարությունը Աստուծո հատրվում իր որդու խաչի վրայի կատարած հավիտենական սոհի միջոցով։ Բայց սրբության կյանքը, որ արդարությանը հետևողն է, արդեն մենք էլ մեր բաժինը ունենք անելու, ճիշտ է։ Ուրեմն մեր չափանիշները պիտի լինեն ընտանիք ղեկավարելու հայրերի չափանիշները, աստվածային չափանիշներ և արդարության։ Այսինքն, ոնց Աստված ամոտենում, հայրը պիտի երկնավոր հոր օրինակից սովորի և ինչ անի գործադրի։ Բայց արդարության ներողություն, արդարության չափանիշները իր Աստվածային չափանիշները չէ։ Չէ, արդարացումը ինքն արդարում, պետի ոչ մի չափանիշով չենք կարա վաստակենք։ Օրինակ, ես մեղք եմ արել, ինչ է կարա իմ մեղքերին թողություն տա։ Հիսուսն ինքն է շնորում այդ ներումը, չէ, հա, այս արդարությունը, որ Աստված ինքն է տալիս, օրինակ ես չեմ կարա գողություն անեմ, հետո ունեցածիս կեսն էլ աղկատներին բաժանեմ ու իմ գողությունը ներվի, անպայման պետք է, որ իմ գողությունը ես խոստովանեմ Աստուծներում խնդրեմ, հա, հետո գնամ, եթե ճանաչում եմ, ով է, տեսնում եմ այդ մարդուն, նրանից ներողություն խնդրեմ, վերադարձնեմ, բայց մինչև Աստված չների, այդ մարդը հետ էլ որ վերցնի, իմ արածը էլի չի ներվել։ Օրինակ, ես մեկից գիրքը գողացել եմ, տանում ասում խաչի կար, ես քո գիրքն եմ գողացել եմ, դու վերցնում ես, սա դեռ ինձ ներում չի կարող բերել, Աստված կարա ինձ ներում շնորհ, ճիշտ է։ Խաչիկը ներում ես, բայց իմ գող պիտակը խաչիկը ո՞ր ջնջի, ես արդեն այդ փաստը արել եմ, և ամեն մեղ, մինչև խաչիկի դեմ կլինի Սոնայի, Ռոբերտի, համար առաջինը Աստծո դեմը, դրա համար մենք համար առաջինն էլ Աստծո պիտի խոստովանենք, հետո մարդկանց հետ մեր հարցերը լուծենք։ Եվ այստեղից ինչ ասում, վերջին գրքում տեսանք, որ Հովտը իր հայրական պարտականությունները կատարելու ձախողման պատճառով աղետ բերեց իր ամբողջ ընտանիքի վրա։ Ի հակադրություն մենք տեսանք, որ Աստված ընտրեց Աբրահամին, որովհետև Աստված կարող էր վստահ լինել, որ Աբրահամը որպես հայր հավատարի մեր իր պարտականությունների մեջ, որի հիմքի վրա Աստված խոստացավ, որ նա կդառնա մի մեծ ու հզոր ազգի կլուբ։ Սրանից մի կարևոր հարց է հետևում, եթե հավատարիմ հայրությունը օրհնյալ և բարգավաճ ազգ է ծնում, հապա ինչ կկատարվի այն ազգի հետ, ում հայրերը ձախողվել են իրենց առաջնային պարտավորությունները կատարելու մեջ։ Երկրորդ օրինաց 28-րդ գլուխը Մովսեսը ներկայացնում է այն վառ պատկերը, թե ինչ կարող ենք ակնկալել։ Երկրորդ օրինացի այս գլուխը բնականում կերպով բաժանվում է երկու մասի։ Առաջին 14 տներում Մովսեսը թվարկում է այն բոլոր օրհնությունները, որ կգան Աստծո ժողովրդի վրա
եթե նրանք հնազանդվեն Աստծո, մնացած 54 խոսքերում, տեսեք 14:54, Մովսեսը թվարկում է այն անեծքները, որ կգան նրանց վրա, եթե անհնազանդ լինեն Աստծո. Այս վերջին հատվածից մի խոսք նկարագրում է անեծքներից մեկը, որ կգա այն ազգի վրա, ում հայրերը ձախողվել են իրենց ընտանիքի հանդեպ ունեցած պարտականությունների մեջ. Երկրորդ օրինաց 28:41. Տղաներ ու աղջիկներ կծնես, բայց քոնը չեն լինի, այլ գերության կգնան։ Այս խոսքում եբրայերեն բառերը ցույց են տալիս, որ Մովսեսը իր խոսքն ուղում է տղամարդկանց. Ծնել բառը եբրայերենում նախ և առաջ ցույց է տալիս երեխաներ ունենալու մեջ տղամարդու դերը. Այսպիսով, այս խոսքը ուղված է նախ և առաջ, սակայն ոչ բացառապես հայրերին, որ մայրերը ձեռները չեն ծալեն նստեն, որ հայրա թողանի, մայրերն էլ իրենց գործը ունեն։ Մի օր ես ցնցվեցի հասկանալով, որ մեր երեխաներին չվայելելը անեծք է, սակայն ինքս ինձ հարցրի, որքան ծնողներ են իրականում ամբողջությամբ վայելում իրենց զավակներին, եկա այն եզրահանգման, որ ոչ շատերը, որն է պատճառը, հավատում եմ, որ դա անեծք է անհնազանդության պատճառով։ Երեխաները մեծագույն օրհնությունն են, որ Աստված կարող է տալ կանանց ու տղամարդկանց։ Երբ հայրերն ու մայրերը, բայց հատկապես հայրերը, չեն քայլում տիրոջ ճանապարհով, նրանց որդիներն ու դուստրերը այլևս ոչ թե օրհնություն են վայելում, այլ անեծք։ Երկրորդ օրինաց 28:41-ում ասում են, տղաներ ու աղջիկներ կծնես, բայց քոնը չեն լինի։ Սա նույնպես կատարվում է այսօր, անթիվ կործանված ընտանիքներում երեխաները այլևս չեն պատկանում իրենց ծնողներին, ծնողներն ու երեխաները օտարացած են միմյանցից, սա էլ է անեծքի դրսևորում։ Մովսեսը զգուշացնում է, որ զավակները գերության կգնան։ 1960 թվականից ի վեր մենք ականատես ենք եղել, թե ինչպես են բյուրավոր երեխաներ գնում տարբեր տեսակ սատանայական գերությունների մեջ, թմրանյութ, անօրինական սեռական հարաբերություն, օկուլտիզմ, տարատեսակ կուրտեր։ Նրանք, ովքեր գերված են նման բաներով, ճիշտ նույն կերպով գերության մեջ են, ինչպես ասենք, եթե թշնամու ներխուժող զորքը արշավեր նրանց երկիր ու նրանց տաներ որպես բանդարկյալներ, բա այն դեպքում ով ատարեն Սատանան։ Այո, ամեն մեկի կեղծ անվանտակ Սատանանա գործել ու գերության տարել։ Ինչու են միլիոնավոր երեխաներ գերության տարվել, պատասխանը տեսնում ենք երկրորդ օրինաց 28-ում, Աստծո արդար պահանջների շարունակ մերժում, հատկապես տանը և ընտանիքում։ Ինչպես 9-րդ գրքում նշեցի, եբրայերեն բայերն ու դերանունները տարբեր են արական և իգական սեռերի համար։ Երկրորդ օրինաց 28-ում բոլոր բայերը արական սեռ են, այլ կերպ ասած, Աստված առաջին, առաջնային պատասխանատվությունը դնում է տղամարդկանց վրա։ Սա չի նշանակում, որ կանայք չունեն պատասխանատվության իրենց մասը, անշուշտ ունեն, սակայն տղամարդու առաջնորդությանը ձախողումն է, որ ճանապարհ է բացում դրան հետևող բոլոր չարիքների համար։ Եվ եթե մի պարտեզում տեղի ունեցած չարիքների օրինակն է, որ անթիվ անգամներ կրկնվել է մարդկության հետագա պատմության մեջ, Աթամը թերացավ պարտեզը պահպանելու իր պատասխանատվության մեջ, որն էլ Սատանայի համար ճանապարհ բացեց և այն փորձելու և գայթակղելու։ Նմանապես տղամարդկանց թերացումը ճանապարհ է բացում այն չարիքի հեղեղի համար, որ այժմ ողողել է արևմտյան քաղաքակրթությունը։ Մաղաքյա 2:7-ում Մարգարեն մատնանշում է մեկ գլխավոր
պարտավորություն, որ հայրը որպես քահանան ունի իր ընտանիքի հանդեպ։ Որովհետև քահանայի շրթունքները պետք է գիտություն պահեն և օրենքը կփնտրվի նրա բերանից, որովհետև նա զորած տիրոջ դեսպանն է։ Ահա որն է որ պարտականությունը։ Հայրը զորած տիրոջ դեսպանն է իր ընտանիքում, որովհետև որպես քահանա նրա շրթունքներից պետք է գիտություն պահեն և օրենք փնտրեն նրա բերանից, որովհետև նա զորած տիրոջ դեսպանն է։ Եվ եկեք բարի լինենք ամեն մեկս խոստովանելու, որ մեր ընտանիքի ծրագիրը երևացել ամեն տարի, ճիշտ է։ Եվ ոնց ժողովրդական ասացվածքն ասում, երեխան ընտանիքի հայելին է։ Ընտանիքում ինչ որ եղել է, դա երեխայի մեջ անդրադարձել է։ Քահանան պարտավոր է իմանալ տիրոջ օրենքը և մեկնաբանել այն տիրոջ ժողովրդին։ Սա նաև վերաբերում է հորը որպես քահանա։ Նրա զավակներն ու ընտանիքը պետք է տիրոջ խոսքը փնտրեն նրա բերանից։ Նրա պարտականությունները երեխաների հանդեպ։ Հաճախ ծնողներից երկուսն էլ մեղավոր են, սակայն առաջին պատասխանատվությունը ընկնում է հայրերի վրա։ Ինչու՞։ Գլուխն է։ Այո, երբեմն տղամարդիկ գիտեն, այդ կինը իրենց ենթակայությունից դուրս օբյեկտ է։ Չէ, դու միավորվել ես, աստվածային օրենքը քեզ դրել է գլուխ, հա՞, կնոջը դրել է օգնական։ Օգնականը ղեկավարից պիտի ստանա հրահանգներ, ինչ անի և ինչը չանի։ Մենք պիտի իմանանք քրիստոնեական կյանքում, մենք ինչքան ունենք, ինչ պիտի անենք, նույնքան ունենք, ինչ պիտի չանենք։ Տեսեք 14 տուն 28 գրքում երկրորդ օրինաց, մեզ ասում է ինչ անելու դեպքում կորշնվենք, իսկ 54-ը, ոնց որ մեզ ասի, դրանք իրավունք չունես անելու, տանից մեզ, ճիշտ է, ու մենք աչքներս փակել ենք սրա առաջ։ Պետք է գիտակցենք, որ կանանց ազատագրական շարժումը ինչ-որ առումով վնասակար եղավ։ Հավասար աշխատանքի դիմաց հավասար վարձատրություն ստանալու համար ճանապարհ բացելուց բացի նրանք նաև ազատվեցին ամուսիններին պատվելու և հարգելու իրենց խոստումից։ Ինչի՞։ Հավասարությունը։ Եվ այս էլ կա, որ իրական, երբ մեկը քեզ կերակրում է, դու միշտ ուզում ես հանկարծ նրա սիրտը չվիրավորես, բոլորածը չտա։ Անկեղծ մարդու հետ սա էլ կա։ Եվ ես մարդը տեսել է, որ ես կանանց չհարգելու պայմանը գալիս է նաև, ես քո չափ վաստակում եմ և մյուս բանն էլ ասեմ ծայրահեղությունը։ Օրինակ, տղամարդ ինձ դուրս է եկել վաստակել։ Մեր ներկա հայկական շատ ընտանիքների առօրյան։ Ինքը եկել աշխատանքից է եկել, տիպակի, կինը եկել աշխատանքից է եկել, թողանի։ Հա, չէ։ Սա բերեց ողբերգություն։ Բայց էլի ով է պատասխանատուն, ամուսինը։ Ամուսինն էլ իր հերթին ազատվեց մեկ կնոջ հավատարիմ լինելու իր խոստումից։ Կնիկն ասում է գնա, Էլենձի պետք չէ, սեն էլ գնում է։ Ասում է, հա, առանց կնիկ ոնց ապրե։ Այսպիսով ամուսինը հոգնում է իր կնոջից ու հեռանում է։ Դրանից հետո նա այևս ոչ մի պարտականություն չունի, մինչդեռ կինը մաքարում է ինքնուրույն մեծացնելու համար մեկ կամ մի քանի երեխաների։ Շատ դեպքերում նա շատ ավելի վատ վիճակում է, քան առաջ։ Երանի յուրաքանչյուր ամուսնության դեմ անող քայլը մտածելու առիթ հանդիսանա, որ քո վերջը առաջինից լավ չի լինի։ Իմ ներս
ում խորը մտահոգություն ունեմ միայնակ մայրերի համար, շատ դեպքերում, ինձ թվում է ժամանակակից եկեղեցին չի անում այն, ինչ պետք է անի միայնակ մայրերի ու երեխաների համար. Հակոբոս 1:27-ում Աստվածաշունչը տալիս է այն բանի սահմանումը, ինչ Աստված համարում է ճշմարիտ կրոն. Սուրբ և անարատ Աստվածապաշտությունը, Աստծո և հոր առաջ, սա է, որբերին ու այրիներին նրանց նեղության ժամանակ այցելել և անձը աշխարից անարատ պահել։ Մի բանի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, որբերին ու այրիներին նրանց նեղության ժամանակ այցելել և անձը անարատ պահել աշխարից։ Ինչի են այս երկու մտքերը իրար հետ գնում։ Այո, շատ զգուշ պիտի լինենք, ես չմտածեմ, ես 100 օր 100 տղամարդու հետ գնացել եմ, բան չի պատահել, 101-րդ օրը կարող է պատահի, դրա համար մեր մեծերներ են մեր խորուրդ տվել, կնոջն ապել մի քանի հոգով է լայք, ձեր կնոջ հետ էվեք, ձեր կրոջ հետ էվեք, ձեր մոր հետ էվեք, տղամարդու համապատասխան սեռը, ինչու ոչ մեկս վստահ չլինենք, ես կմտնեմ ջուրը ու առանց թրջվելու դուրս գնամ, ճիշտ է թե չէ, գնանք առաջ, երբեմն հարցնում եմ ինքս ինձ, ինչ կկատարվեր, եթե ամեն քրիստոնյա ընտանիք, որ Աստվածաշունչը լրջորեն է ընդունում, պատասխանատվություն վերցնել միայն մեկ երեխայի համար, ով իրականում, եթե նույնիսկ ոչ անունով, բայց որտ է, այսինքն ծնողները կան, բայց երեխան որտ է, ո՞նց, այսօր հետ շատ լավ են հասկան, հա, դա ներառում է յուրաքանչյուր երեխայի, ով չունի պատշաճ ծնողական խնամք կամ հոգածություն, անշուշտ դա կպահանջեր հարմարավետության որոշ քանակի զոհ, երբ ես ուրիշ մեկին էլ եմ վերցնում խնամքի, այո, հարմարավետություններից պիտի նահանջեմ, ինչի, դրան էլ պիտի կերակրեմ, պիտի հաղցնեմ, պիտի խնամեմ, մի անգամ մի պատմություն կարդացի, մի եկեղեցի պիրանքի օրը հավաքում էր, ես քահանան Աստված ժողովուրդ, փողոցից միլիցիաները մի որբ երեխու են բերել 9 տարեկան, մինչև մի որբ փանոց, մի թուղթ, մի թանակ բանանեն, վախենում են, որ այդ մեծ թափառող մարդկանց այդ բանանի, լրիվ կկործանվի այս երեխեն, թող մեկը խնամքը վերցնի, մինչև համապատասխան ձևակերպումները կրնեն, որը դեք ուզում, որ վերցնեք, մեկին ոտի ակամբում, ասնում մենք կվերցնենք, մարդկող ծախմատը սիչում են պոքս, վեց երեխա տունը, 7-րդին են վերցնում, արկեզ, հելոք կնի, ձեի են չի հանում, բալի սենտում մի լավ վիճումը կնգահետ, թե ինչ ես առաջանում, ինչ ես կեզ նիս դուրս որոշում ներկայացնում, ես կինը ասում այմ այդ, էտի Աստծո սրտին դուրեք անբանայի, թող Աստված էր մեր երեխեքին տեսնի, երբ որպություն չտա, բա ինչ անեիք, մեր նման մեկը պտի վերցներ, վերջ է, ես մարդուն համուզումա, ձենը կտրած ես երեխում բերում են տում, ես մարդու սրտին շատ անդուր այս որդ է գրված երեխեն մեծ տունն են, ամինակ տան են, ձերի սենյակներից մեկին ասմա դրան կտանեսը դեղ պարկասնես, լավ ասումա, ես երեխեն սենց ապրումա, ոչ դպրոց, ոչ բան, հատեր, փողոցից բերած երեխայց, ես երեխուն շատ ադուր գալիս, որ բոլոր ես կնոջը ասում են մամա, ասնումա մի երկու շաբաթ, էսի որոշումա, հետ նրանց է լահաս տալիս իրան էլ, նրան չորերն էլ ալվանում իրան էլ, ինչ կրնի, որ ինքը մամա ասի։ Մի օր հելը սաղ կնած է, նես երեխեն սարդնումա, ու որոշումա, իվազ ես կնոշ նմջարան, ու ասի, որ դու էլ ես իմ մամա, իմ մամա էլ ես դու, ես իսենց լեղապատարը գնում այդ սենյակը, չտ չալու հարցակում մետ կնոչ, ու ասմա, մամա,
Ես մարդը աշկերը բացում ասում ասում, հիմա այն է սիրը պակասում, ասում տեսա, իսկ նին ասում լավելի համբերատարեմ ես կողմ են կողմ, հես այս երեխ ու թպերը բան կանեն, թող փողոցում չմնա, կտանեն, կետ ժամանակ, պետական ինչ-որ բան ա լինում, հատուկ երեխեքին երաշտական բանն են ուսումնասիրում, որքանով է երաշտական ընկալումը լավ, եւ պետական հովանավորությամբ այս ում ընդունակությունը լավ է, հատուկ դպրոցում պիտի սովորացնեմ, որ հետո դառնա զինվորական երաժիշտ։ Գալիս է այս եկեղեցում, քննելուց ամենամեծ ցուցանիշը երեխու մոտ է հայտնաբերվում։ Ու սրան արդեն պետական թոշակով, ոնց որ գիշերոտի, պետի ես երեխում տաներն ըտեղ սովորի ամեն ինչ, ես երեխում տանում են, ես ի դպրոցում մյուս առարկաների նկատմամբ էլ շատ մեծ ունակություններով է հանդես գալիս, պետությունը էլի ընդառաջում սրան, եւ ես այնքան արագ անկալում այդ երաշտությունը 16 տարեկանից առանց սպասելու, սրան արդեն փոխադրում են այդ ինչ ա կոչվում, արկեստեր նվագելու, եւ պետք է փող է նստանա, դա մարդն աշխատում է, ինչ անի ես երեխեն, որ լավ լինի, առաջին փողը որ ստանում ա, լեռնի վտնով ծրարի մեջ վրեն գրում, իմ սիրելի հայրիկի իմ մայրիկի, ու ուղարկում այս մարդկանց մի կարճ նամակով, որ եթե դուք ինչ չվերցնեիք, ես չգա այդ եկեղեցու անդամը չդառնայի, ով պետք է փողոցում տեսներ ես ինչի էի վիճակի, եւ այսօր եթե ես սովորում եմ, եթե ես ինչ-որ բանի հասել եմ, դա միայն ձեր շնորհիվ ու շատ եմ ուզում, որին առաջի աշխատավարձը նվիրեմ ձեզ, նվիրում եմ արդեն, անցնում ահաթին ժամանակ, այս մարդկանց հարազատ երեխեքից մեկը հիշում, մյուսը չի հիշում, բայց այս երեխը մինչև դրանց կյանքի բաղչանը ամեն անգամ, ամեն առիթների թանկարժեք նվերներում եւ ամսական ծախսը չմոռանալով այս ամուսիններին բաժին ուղարկում, ու մի օր ես կինը ասում ա, հիմա որն ա մեր ամենահարազատը, չտես իրականքը, հա, գնանք առաջ, ինչեր ասաք չի համասի, կարթամ մինչև վերջ, ընդ մինչև թե, հա, հա, ընդ մինչև առնենք, այդ էլ կարթա։ Այս էլ կարթա մու անենք, հավանաբար նաև որոշ ֆինանսական զոհ կպահանջվեր, սակայն եթե սա արվեր քրիստոնեական սիրո հոգով, սակայն դա կազատեր այնքան մեծ տառապանքից, որի մասին մեզանից շատերը չեն էլ փորձում մտածել, դժբախտաբար այս մասին մտածելուց հրաժարվելը տվյալ կարիքը չի դարձնում պակաս իրական կամ պակաս հրատան, գրեթե իմ կյանքին հակառակ, ես հիշում եմ Հիսուսի խոսքերը Մատթեոս 25-ում, որ խոսում է այդ ազգի մասին, քանի որ այս իմ փոքրերից մեկ ինչ արեցի, Մատթեոսի 25:45, Մաղաքիայի պատգամն ուղված է այն մարդկանց, ովքեր ծայրահեղ խանդավառ են իրենց կրոնական սովորույթների մեջ, սակայն տրտնջում են, որ Տերը իրենց աղոթքներին չի պատասխանում այնպես, ինչպես իրենք ակնկալում են, ի պատասխան Տերը մատնանշում է նրանց ձախողումները որպես հայրեր եւ ամուսիններ, ծածկում եք արտասունքով Տիրոջ սեղանը լացով ու ողբով, եւ նա այլևս չի նայում հնձային ու հաճությամբ չի ընդունում ձեր ձեռքից, բայց դուք ասում եք, ինչի համար, նրա համար, որ Տերը վկայում է քո եւ քո երիտասարդության բնոջ մեջտեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է,
քո ուղտի կինը։ Ինչ հասկանանք, անհավատարմությունը միայն սեռական դավաճանությունն է։ Բա ի՞նչն է։ Բոլոր տեսակի անհավատարմություն։ Որոնք են։ Որ պիտի օգնականը չես ապրում, որ պիտի այդ պահին կողքնես, պիտի չես ապրում, թող ես էլի։ Այո, կնոջը չդաստիարակելն էլ ամուսնու կողմից մեծ անհավատարմությունը։ Շատ դաստիարակելու։ Որ դու ինչը պիտի անես, ինչը չպիտի անես։ Հասուն մարդուց դաստիարակես։ Չէ, հասուն մարդն էլ դաստիարակ։ Արժեքների ձևավորումը լինի։ Որի մեջ ասում ես, բանը մարդակով բինի մեջ, դա վարձապետականին, գիտես էլ աշկերը քույր։ Իսկ տարիք աշիք է չէ չէ։ Հա, մանկալի է ֆրանսիացի։ Հիմա։ Ֆիլմը մեկ չէ։ Չի մանկա։ Գալիս է նա ֆարթապետ ասմեջ դեռն։ Ասպա աստված պատգամատը է, որ դու պիտի կանաց հավաքես հարուրների։ Հա, սով ասես որ լուր մնա։ Յոթը որ ասպա կդա միք յոթը որ ես դե կարեմ ասա։ Ասա դու ոչ կդե դի չնոր բան։ Սպարտի հասցուտ անհետար բանը։ Ասում է, ես փող չունեմ, տեղ չունեմ, ասում է, դի քո գործը չի։ Աստված ասում է, որ քո գործը դի խոնարհվես ու ասես, հա, կանեմ, մնացածը ինքը կհոգա։ Սպարտի ասում է։ Ձերել ատես բանք է խոնարհվես։ Դե մարուր տեղ աշխարում դու հավաքում է, կանանի կո չէ։ Դե մեծ Այս բոլոր նսեմությունները մենք պիտի հասկանանք, որ առաջինը մենք Աստծոն ենք ուղում։ Դու ճիշտ չես իմացել, որ տղամարդուն գլուխը դրել, դու ճիշտ չես իմացել, որ կնոջը օգնականից դրել, դու ճիշտ չես իմացել, որ երեխաներին ասում ես հնազանդվես ձեր ծնողներին, ծնողներին ասում ես ինչ արեք, սիրեք ձեր զավակներին։ Եվ Աստված նայեց նրան, թե ինչ կար նրանց վծախ խնդիր կրոնավորության ետևում, երբ տեսավ կոտրված ամուսնական ուղտեր և իրենց կանանց անարգոտ ամուսիններ։ Ժամանակակից խոսքով Մաղաքյայի պատգամը կարելի է ամփոփել հետևյալ կերպ. ինչ որ անում ես եկեղեցում, չի ծածկում այն, ինչ անում ես տանը։ Մենք մի կերպար պիտի ունենանք, ճիշտ է, եկեղեցում, տանը, ամեն տեղ, բայց ժողովուրդ է ես ասացված, կը հենց այնպես չի ասել, որ ասում է տանը սատանա դրսում կամանա։ Մենք տանը կարող ենք ուրիշ ձևով վարվել, դրսում ուրիշ, էսի Աստծո համար հաճելի բան չի։ Աստված շարունակում է բացատրել մի գլխավոր պատճառ մեն ամուսնության համար, ինչպես նա ի սկզբանե սահմանել էր, և այն մեկն էլ չարեց, որ հոգու առատություն ուներ, և ինչ էր փնտրում այն մեկը Աստծո ընտանիք, Մաղաքյա 2:15. Երբ ամուսինն ու կինը միմյանց հետ ներդաշնակության մեջ են ապրում, Սուրբ գրքի սկզբունքների համաձայն նրանք արդար ու աստվածավախ զավակներ կմեծացնեն։ Եվ երբ ամուսնությունը կործանվում է, ամենաշատ տուժողները երեխաներն են լինում։ Աստված շարունակում է զգուշացնել բոլոր ամուսիններին, զգուշացեք ձեր անձերի համար, և երիտասարդության կնոջ հետ անհավատարիմ մի եղիր։ Մաղաքյա 2:15, որից հետո Աստված արտահայտում է ապարզանի հանդեպ իր անզիջում վերաբերմունքը, որովհետև ես ատում եմ ապահարզանը, ասում է Իսրայելի Տեր Աստվածը, Խոսք 16. Որը կլինի քո արձագանքը։ Բրիտանիայի ցանկացած կառավարական գրասենյակում, որտեղ կարելի է ամուսնություններ գրանցել,
ամուսնության հետևյալ սահմանումը աչքի ընկնող կերպով ցուցադրված է։ Այս երկրի օրենքի համաձայն ամուսնությունը մեկ տղամարդու ծնած միությունն է մեկ կնոջ հետ, ի բացառություն մյուս բոլորին։ Այն ժամանակից ի վեր, երբ բրիտանացի ժողովուրդը ավելի ու ավելի է հեռանում այս չափանիշից, նրանց երկիրը մշտական հետընթաց է ապրում ազգային կյանքի ցանկացած բնագավառում։ Շատ քիչ մարդկանց է այլևս մտահոգում մեծ բառն օգտագործել Բրիտանիայից առաջ։ Աստծո խոսքը ընդամենը երկու այլընտրանքի է Բաղդադում, ոչ միայն Բրիտանիան, այլ նաև մեր ողջ արևմտյան քաղաքակրթությունը։ Մենք կամ կվերականգնենք մեր ընտանեկան հարաբերությունները և կդիմակայենք, կամ թույլ կտանք, որ մեր ընտանեկան հարաբերությունները շարունակվեն վատթարանալ և ընթանալ այնպես, ինչպես ընթանում էին վերջին տասնամյակների ընթացքում։ Եթե այսպես անենք, ապա կգործանվենք Աստծո անեծքի տակ։ Այս ճգնաժամի վերջնական երգը կորոշվի հայրերի արձագանքով, նրանք են այն մարդիկ, ում վրա Աստված դնում է առաջնային պատասխանատվությունը։ Մաղաքյայի միջոցով արված պատգամի մեջ Աստված նախ պահանջում է, որ հայրերի սրտերը դառնան դեպի զավակները, միայն դրանից հետո զավակների սրտերը կդառնան դեպի հայրերը։ Մեզանից նրանք, ովքեր պատկանում են ավագ սերնդին, կարող են բողոքել մյուս սերնդից և հաջորդ սերնդից, կամ ինչ էլ որ նրանց կոչենք։ Մենք կարող ենք մատնանշել նրանց բոլոր սխալներն ու ձախողումները, սակայն այդ ճգնաժամը նրանցով չի սկսվել։ Մեղադրել պետք է ավագ սերունդներին, մեր սերունդներն են, որ դավաճանել են նրանց, որ թերացել են ճշմարտությունը ներկայացնելու նրանց, թերացել են նրանց սովորեցնելու աստվածային կարգապահությունը, այժմ Աստված դատում է մեզ մեր զավակների միջոցով։ Կան ձայներ, որ աղաղակում են, թե եկեղեցին պետք է հասարակայնորեն օրինակելի դառնան։ Հասարակության ոչ մի այլ բնագավառում եկեղեցին այնքան հնարավորություն չունի օրինակելի դառնալու, քան ընտանեկան կյանքում։ Այսպես անելով, մենք կարձագանքենք մեր ժամանակի ամենահրատապ ճգնաժամին։ Եկեղեցին այսօր կարիք ունի ներկայացնելու մի հստակ պատգամ, քրիստոնյա ընտանիքը պատկերելով այնպես, ինչպես Աստված է ուզում, որ այն լինի պատգամ, որը սահմանում է ամուսինների, կանանց ու երեխաների դերերը։ Սակայն այդ պատգամը պետք է հավատարի մնա Սուրբ գրքով հաստատված մեծ ու անփոփոխ սկզբունքներին, սկսած ծննդոց գրքից։ Ոչ մի զիջում չպետք է լինի այն հումանիստական ուժերին, որոնք վերջին երեք կամ չորս սերունդների ընթացքում ներթափանցել են եկեղեցին։ Լեռան քարոզում Հիսուսը զգուշացնում է աշակերտներին, որ իրեն հետևելու նրանց որոշումը կարող է մարդկանց ուշադրությունը իրենց վրա սևեռել։ Դուք աշխարհի լույսն եք, մի քաղաք, որ սարի վրա է կանգնած, չի կարող թաքնվել, Մատթեոս 5:14։ Այնուհետև նա շարունակում է. «Այսպես ձեր լույսը մարդկանց առաջ թող լուսավորի, որ ձեր բարի գործերը տեսնեն ու փառավորեն ձեր Հորը, որ երկնքում է»։ 16. Հիսուսն իր աշակերտներին ոչ միայն ասում է, որ նրանք պետք է լույսի աղբյուր լինեն խավար աշխարհում, այլ նա նաև ասում է, թե նրանց լույսը ինչպես պիտի շողա իրենց բարի գործերի միջոցով, որոնք տեսանելի են բոլորին։ Նախորդ գլուխներում տեսանք, Աստված նախատեսել է, որ քրիստոնյա ընտանիքը խավար աշխարհի համար լույսի աղբյուր լինի երկու ճանապարհով։ Նախ ամուսինը ու կինը միմյանց հետ փոխհարաբերության միջոցով ներկայացնում են Քրիստոսի և նրա եկեղեցու փոխհարաբերությունը։ Երկրորդ,
հայրերը պետք է կառուցեն այնպիսի ընտանիքներ, որը պատկերի Աստծո որպես հոր սերը իրեն հավատացող ժողովրդի հանդեպ։ Աստվածաշունչը նաև բացատրում է մեկ առաջնային բարի գործ, որ Աստված ակնկալում է իր ժողովրդից. հոգ տանել որբերի և որբևայրիների համար։ Այս պահանջը գրված է հին կտակարանի շատ հատվածներում և կրկին շեշտված է նոր կտակարանում։ Ամբողջը ամփոփված մեկ խոսքում։ Աստծո բոլոր պահանջները կարող են ամփոփվել անհուն իմաստ կրող ընդամենը մեկ բառով՝ սեր։ Այս սերը դրսևորվում է երեք հիմնական ոլորտներում։ Առաջին՝ մտերիմ սեր Աստծո և կնոջ միջև։ Երկրորդ՝ ծնողների պաշտպանող սեր իրենց երեխաների հանդեպ։ Երրորդ՝ հավատացյալների սերը նրանց հանդեպ, ովքեր չունեն ոչ ոք, որ սիրի իրենց, որբերն ու որբևայրիները։ Եթե արդի արևմտյան եկեղեցի մի քաղաք է, որ սարի վրա է տանած և չի կարող թաքնվել, ապա մենք պետք է հարցնենք, ինչպիսին է եկեղեցին երևում ոչ քրիստոնյա շրջակա աշխարհին, մասնավորապես արդյոք աշխարհը տեսնում է եկեղեցուն կատարելու իր հետևյալ պարտականությունները, ցույց տալ այն աստվածային սերը, որ կա Քրիստոսի և իր եկեղեցու միջև, ինչպես նաև Աստծո հայրական սերը իր ընտանիքի հանդեպ։ Մենք նաև պետք է հարցնենք, արդյոք աշխարհը կարող է տեսնել, թե եկեղեցին ինչպես է օրինակ սահմանում որբերի և որբևայրիների համար հոգալու։ Սրանք հարցեր են, որ պատասխան են պահանջում։ Մենք չենք կարող թափ տալ մեր ուսերը ու անտեսել դրանք։ Հավանաբար յուրաքանչյուր անձնավորություն պետք է իր սեփական պատասխանը տա։ Իմ պատասխանը հիմնված է տարբեր ազգերում ունեցած երկարատև և մեծածավալ փորձառության վրա։ Ես քաղաքացիություն եմ ունեցել թե Բրիտանիայում, թե Միացյալ Նահանգներում, ծառայել եմ ավելի քան 50 ազգերի մեջ, ներառյալ Եվրոպայի բոլոր երկրները, բացի Ֆինլանդիայից և Բուլղարիայից, ինչպես նաև ծառայել եմ բոլոր հիմնական անգլախոս ազգերի մեջ։ Իմ անկեղծ անձնական եզրահանգումը այն է, որ ժամանակակից եկեղեցին իրավազ զանց է։ Գողություն Աստծուն, որ կան որոշ հրաշալի բացառություններ, սակայն եկեղեցիների մեծ մասը Աստծո սերը ցույց չի տվել ոչ ընտանեկան փոխհարաբերությունների հիմքի վրա, ոչ էլ որբերի ու որբևայրիների հանդեպ իր հոգածությանը։ Զանազան քրիստոնեական կազմակերպություններ փորձում են տղամարդկանց առաջնորդության արդի ձախողումը և ընտանիքների կործանման խնդիրը լուծել։ Նման կազմակերպություններ են կենտրոնացում ընտանիքի վրա։ Դոկտոր Ջեյմս Տարցունկից այս կազմակերպություններին, սակայն ես չեմ հավատում, որ պատասխանատվության այս փոփոխությունը ի վերջո ընդունելի է Հիսուսին, ով եկեղեցու գլուխն է։ Նա դեռևս պահանջում է, որ եկեղեցին ճանաչի իր պատասխանատվությունները, և նա սպասում է, որ եկեղեցին իրականացնի դրան։ Ակնհայտորեն սրա համար ավելի մեծ հեղափոխություն է անհրաժեշտ եկեղեցում, քան նրա ներկա գործունեությունն է։ Դա չկատարելու դեպքում հավատում եմ, որ Հիսուսը մի կողմ կթողնի ժամանակակից եկեղեցին և նրա տեղում կբարձրացնի մի եկեղեցին, որը կհամապատասխանի Հիսուսի հարսը դառնալու համար։ Այս օրերին շատ են արթնության թեմայի վրա կենտրոնացած քարոզներն ու աղոթքները։ Ճշմարիտ արթնության մի նշան կլինի այն, որ եկեղեցին որպես ամբողջություն ճանաչի և ընդունի իր պատասխանատվությունը, իրականացնելու այն առաջադրանքները,
որ հաճախ թողնված են արդի եկեղեցում կազմակերպությունների վրա։ Հիսուսը գալիս է այն հարսի համար, ով պատրաստեց իրեն, և ով հակել է սպիտակ մաքուր լուսափայլ բերես, սրբերի արդարությունը, Հայտնություն 19:7-8։ Քրիստոնեություն դավանողները, ովքեր չեն կատարում իրենց հանձնարարված արդարությունը, հարսանեկան զգեստի համար գործված չեն ունենա, հետևաբար նաև իրավունք չեն ունենա մասնակցելու հարսանեկին։ Երբ զննում եմ արևմտյան աշխարի արդի եկեղեցին, մշտապես հիշում եմ այն խոսքերը, որոնցով Հիսուսը այդ ազգերին մատնեց հավիտենական կորստին, քանի որ աչ չարեցի, պետք է որ հիշեք, որ նրանք անիցվեցին, ոչ այն պատճառով, որ ինչ-որ բան էին արել, այլ այն պատճառով, որ չէին արել։ Լավ թեմա է։ Եկեք պայմանավորվենք բոլորս տներում կարդանք երկրորդ օրինաց 28 գլուխը ամբողջությամբ, և եթե սրտներից մեջ ինչ-որ բան Աստված ձեզ հետ կխոսի, կարևոր չի, թե մենք քանի գլուխ են սուրբ կարդում, կարևորն է նա, որ այդ սուրբ գրքի հատվածից Աստված մեզ հետ ինչ է խոսում, ճիշտ է թե չէ։ Երբեմն ամբողջ մի ծավալուն թեմայից Աստված մի փոքր բան ավելացնում քեզ համար, օրինակ, ասում այն ինչի՞ իր ձևով նստել, օրինակ, որ ասում ամեն բան կարգով վայելչության լինի, դու մի անտեսի, Աստծուն հարցրու, բայց ի՞նչ է եղել, ինչի սրտի դուր չեկավ։ Եվ մյուս բանը միշտ հիշի, ինչ էլ անես, եթե Աստծո ուզածը չանես, ոնց որ Քրիստոսը ամբողջ կյանքում հոր կամքը կատարեց, դու Քրիստոսի հետ բաժին չես ունենա։ Ճիշտ է։ Եվ այսօր բոլորս բարի պիտի լինենք հոստովանելու, որ այո, մենք շատ մեծ կարիք ունենք, որ Քրիստոսի սուրբ գրային ճշմարտությունը թագավորի մեր ընտանիքներից ներս։ Այլապես ինչ ա դառնում, ներկա ժողովրդի մեջ ես խոսքը շատ կա, ես կարծում եմ սենց, էլ մեկներում ասում եմ, ես էլ կարծում եմ սենց, ինչ ա լինում, ես էլի հավաքածում, բայց մենք պիտի փնտրենք, որն է Աստծո կարծիքը, որը մեզ շահով դուրս կբերի, և մեզ երկրորդ օրինակ 28 գլխի անեծքներից կասատագրի սերնդեսերում։ Եվ միշտ հիշենք, օրինակ, չեմ ուզում անունը տալ, մեզ տեղամ, ի՞նչ եք կարծում, ինքը արդեն հիշողություն ունի։ Ունի։ Այս ժամանակից նրա հիշողության մեջ տպավորվում են և բոլոր բացասական, և բոլոր դրական վերաբերմունքներ։ Եվ օրինակ ինչի հաճախ մարդիկ անկեղծ որ բան են անում է, արդեն մեծ մարդիկ, ասում են, ես ճիշտ ասած ամաչում էի, որ ուրիշների մոտ հայտարարեմ, ես քրիստոնյա եմ։ Ինչի։ Ինքը չի կարողացել հասկանա Քրիստոսի մեծությունը։ Մեզ թվաց են այս Քրիստոսը անջար, ընդամենը խաչվող մեկը, բայց դրանից ոչ ես կողը, ոչ ես կողը չեմ կարթում, որ ինքը արարի չոր հետ նույն են է, հա։ Ասմա ով ինձ տեսավ, հորը տեսավ, ով ինձ տեսավ, Աստծոն տեսավ։ Մենք չենք հավատում, որ այսօր բելիարը ամբողջ աշխարհը պահելա, չէ՞ իր սարսափի տակ, իչելա դրա թագավորությունը ավիրել ու մարդկանց ազատագրած դուրս ավերել, չէ՞։ Եթե իսկ բոլորին հավատող միանանք, ինչ կդառնանք,
կդառնանք հայր Աբրահամի հետևորդներ, որը միայն իր սերունդներին հոգնության պատճառ է։ Հակոբը իր աներոջ մոտից դուրս գալուց հետո Լաբանի աներոջ հետ խոսելուց ասում է, եթե չլիներ Աբրահամի Աստվածը, ու չլիներ Իսահակի երկյուղը, այդ երկյուղ Իսահակի երկյուղ ինքը էլի բնութագրում Աստծուն, որ ինքը իր Իսահակ, որ իսպես էլ այդ երկյուղած կյանքը Աստծուն է, ասում է, ես քեզ կար այդ հալան էի դուրս գալ, բայց քո մի հատիկ ունեցած ինչ եմ կարում, տա Աստված մի օրեն մեր սերունդները ասեմ, որ տեսնելով մեր հավատով երկյուղած բարքը իրանք անիրավության բաների ձեր չեն մեկնել, ճիշտ է? Աստված. Այո։ Եվ այս մարդը հետաքրքիր մի բաներ ասում, ասում է, Մահակյան Հին կտակարանի վերջին գիրքն է, որը վերջանում է Անեծքով, բայց ասում է, փառք ամենակարողին, որ այդտեղ կանգ չառա, ինչ արեց, նոր կտակարան ու բերեց շնորը, շնորը մեզ ինչ անում, օրինակ հլեք եք սենց առավալակ ամեն մեկս, շնորը քեզ ինչ արեք, քեզ ինչ արեք, հավաքույի ձվացվում։ Մեղքեր ծազվում։ Հրկություն առուտ մի շնոր, Քրիստոսի շնոր մի հարկվեցի։ Շնորը ամեն բանից վերևով մի բանա, որ ես արժանի չեմ Աստված տվել ինձ։ Համար։ Ազատ է, հնարավորություն է տվել, ազատվես։ Այսինքն, եթե դի օրենքը պահես չես կարող ազատվես, եկամ նրավորես չես մնում, դու օրենքը պահես, ինքը քեզ հնարավորություն է տալու, որ ազատվես ներքինից։ Ինձ որացանք նրանալ ենթակայ, բայց շնորհի ընթացը Աստծո շնորհով երկրի փողոցին են գտել, ու լուսով էլ շնորհով ամեն երացներ ունենում երկրի հանքներով փողոցը։ Ամեն բանը շնորհով բերում, պիտի շնորհի չանի կորած։ Իր ողորմությունը մշտապում վերակրած։ Հիմա տեսնենք Պողոսը, Պետրոս առաքյալը ես տվրներ ինչ կասեր, հա՞։ Ինչպես իր աստվածային զորությունը, կյանքի և աստված պաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվեց նրա գիտությունով, վեր որ մեզ հարքով ու առաքինությունով հրավիրեց, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումներն է տրվել մեզի, որպիսի սրանցով աստվածային բնությանը հաղորդակցվենք, աշխարհի ցանկությունից առաջ եկած ապականությունից փախչելով, և այս բանի համար բոլոր ջանքերը դրած ձեր հավատի վրա առաքինություն ավելացրեք, առաքինության վրա գիտություն, գիտության վրա շուշկալություն, շուշկալության վրա համբերություն, համբերության վրա աստվածպաշտություն, աստվածպաշտության վրա եղբայրասիրություն, եղբայրասիրության վրա սեր, քանի որ այս բաները ձեր վրա գտնվեն, կաճեն, պարակ ու անպտուղ չեն անի ձեզ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեզ մեջ։ Բայց որի մոտ, որ այս բաները չկան, նա կույր է, կարճապես է, որ մոռացել է իր առաջվա մեղքերից մաքրվելը, սրա համար եղբայրներ, ավելի չան քարեք, որ ձեր կոչումը և ընտրությունը հաստատեք, քանի որ այս անելով գնահ պիտի չընկնեք։ Հիսուսը մեզ մենակ մեղքերի թողություն չի, Հիսուսը մեզ մեղքին հաղթելու զորությունը, ամեն տեսակի մարդկային տկարությունների մեջ
աստվածային զորության ներկայությունը։ Չէ՞։ Հարկությունը, օրինակ, մեր շատ ժողովրդի մեջ նստած է։ Ես իմեղ գործեմ, կասեմ Հիսուսների ինքը կների։ Ես կարամ մեղքին հաղթեմ, ասեմ Հիսուս, օրինակ, ես գող եմ։ Ուզում եմ, չգողանամ, ես անդեր ձեռներս գնում եմ, մեկից մի բան գողանում եմ, ինչ կնի, օգնի ինձ։ Ձեզ թվում ա գողության առիթը, չի կարում։ Կարույա։ Ես ձեռներս գնում են, մեկով նրան եմ բռնում, մի քիչ հետ քաշում են, մեկով նրան են, մեկով նրան, Հիսուսը տեսնում ա իմ ջանքը։ Երկրորդ օրը իսպար գողանալու թեման ինչ չի անհանգստացնում։ Հավատում եմ։ Կամ ինչ մեղք կուզեք դրեք անունը։ Օրինակ, անպատասխանատու ա, սա էլ ա հաղորդան, չէ՞։ Եվ մեզ տվում ա անպատասխանատու նկատման դրսերը, մինչև դուրս կհասնենք ընտանիքդ կա։ Եվ ոնց որ ասում եմ, սրանք մաքուր մագնիտակորներ են, վրաները ինչ գրեն դիտաբերվել։ Մայր Թերեզան մի վկայություն ունի, ասում ա, հորս մորս ասում են, ո՞ւմ են այս մարդիկ, որ գալիս են մեր տուն հաց են ուտում, ասել են մեր ազգականները, բայց դրանցից ոչ մեկը իրանց ազգականը չի եղել, աղքատ ժողովուրդ, իրանք մտածել են Քրիստոսի ընտանիքն է, այդ աղքատն էլ ա իրան ընտանիք։ Ինչ եղավ, Մայր Թերեզան, երբ Մենաստան գնալու որոշում ա կայացնում, ասում են, այ մարդու չես դիմանա այդ վանական ծանր կյանքին, դու առողջություն չունես, դու իր անձնավորություն ես, կմեռնես, բայց երբ մեռավ, հա, ինքը, եթե ճիշտ եմ հիշում, ընդամենը 56 տարեկան ա եղել, որ հիմնել ա իրա միաբանություն, և ինչն ա բանել է, որ եսի, հա, մի եպիսկոպոսի ասել ախարեք ձենը, մեջիցս չի դադարում, ամեն աղկատի նման, ասում ա դու այդ ձենին լսին, ասում ա բա ոնց անեմ, ես էլ ասում ինձ ասում են թող գնաս տեղից, ասում ա դու պապին նամակ գրել, մեկը խորհուրդ ա տալիս, ասում ա դես բան չանես, պապ էլ նոր միաբանություն չի ուզում հիմնվի, ասում ա ինչ կա դրանցում շարունակեք, այս մարդը, այս կինը եպիսկոպոսի խոսքին լսելով գրում ա պապին, պատասխանը գալիս ա որ հիմնի։ Մարդիկ ասում են, դու ուղղակի ես ա կենտրոնությունից ելնելով ես ուզում նոր միաբանություն հիմնես, յանի ես դու ես։ Միաբանության շորերն են վրեն չեն թողում, ասում են գնա քեզ շորճարի կոմիա, եսի ամենայժմ բան է ինչ անհնգստանում, մի քանի մետր չի, հատում վերը, ուր գնամ, ոչ մի տեղ չունի գնալու, գնում ա մի գետի եզերքի ծառերի տակ, որ արդու մարդի կտե պարկում քնում է, ինն էլ բարձը դնում դրաս կողքը պարկում ա, ու դառնում ա Մայր Թերեզան։ Ոչ մի երեխա չի ծնե, աշխարհ չի բերել, հազարավորների մայր ա եղել, ասում ա մի օր մի հնդիկ պաշտոնը, ասում ա ես դի գնամ, դենա մի սիր հազարներում մարդ ա գրում է դիրատարածությունը, ինչ ա անում սրանց, գնում ասում այդ քանի, որ բերում ես, ո՞ր ես տեղավորում, ասում ա երկնքում, մարդիկ անկեղծ դարձեն ունենում, անգամ բուդայական շատ մեծ կրոնական հարաճնորդ, որ շպրտել էին աղբանոցի կողքը, որ Մայր Թերեզան բերում ա, ասում ա, եթե դու չլինեիր, ես իրական չէի հասկանա, որ Քրիստոսն ա կյանքի ճանապարհը, այս մեր բոլոր կրոնները սուտ են, այս սերը, որ կատարելության կնիքը մենք ունենանք, երբ այս բոլոր լելով անցնենք գիտության վրա առաքինություն, առաքինության վրա չափավորություն, աստվածապաշտություն, եղբայրասիրություն, պետք է գնանք, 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 նոր հասնենք սիրուն, իսկ մենք այսօր այն կողմից ենք ապրած, սեր, սոված է, ոնց կգնա այն Հակոբոս Առաքյանն, ասում ա մարդը չունի, ասում ես գնա, կեր, համի, տակացի, էս այս
կրոն էր սերը։ Բայց ինչ ասենք, շատ մեծ փառք պիտի ասենք, Հիսուս Քրիստոս դափի ցեղից և ուղայլուցին, հա, որ եկավ ու մեր ես տկար, խեղջ, վիճակի մեջ ուզում անգա ու հիրազորությունը տանես, թող տա։ Եկեք այսօր բոլորս իրար ձեր բռնենք, ով ա ուզում ասի, Հիսուս, տուր քո զորությունը։ Ես ուզում եմ։ Հելանք ուզում։ Հելի հատորին, ձա։